Այս շաբաթ Հայաստան է այցելել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության պատվիրակությունը։ Հյուրերը հանդիպումներ են ունեցել խորհրդարանի քաղաքական բոլոր ուժերի ներկայացուցիչների հետ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ, ԵԽԽՎ-ում Ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանի ու պատվիրակության անդամների, ինչպես նաև խորհրդարանական մեծամասնության Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչների հետ հանդիպումների առանցքում են եղել Հայաստանում նախընտրական ու քաղաքական գործընթացներին առնչվող հարցերը։ Ընդդիմադիր «Պատիվ ունեմ» և «Հայաստան» խմբակցությունների անդամների հետ հանդիպումների ընթացքում անդրադարձ է կատարվել նախընտրական քաղաքական մթնոլորտի իրենց գնահատումներին և այն մարտահրավերներին, որոնք նրանց գնահատմամբ առաջիկա խորհրդարանական ընտրությունների համատեքստում մտահոգիչ են։ Դիտորդական առաքելության պատվիրակության ղեկավար Դամիեն Կոտյեն նշել է, որ Հայաստանում են տարբեր քաղաքական ուժերի և շահագրգիռ կազմակերպությունների հետ հանդիպելու, իրավիճակին ծանոթանալու և դիտորդական առաքելության աշխատանքներն առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով։